Ամենտարի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը մի շարք գործառույթներ պատվիրակում է գործընկեր կազմակերպություններին, ինչ ծրագրեր են իրականացվել 2022-ին ու ինչ սպասել մյուս տարի քննարկելու ենք տաղավարում, մեր հյուրը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալն է, Տիկին Ստեփանյան, ինչ գործառույթների մասին է խոսքը և ինչու նախարարությունը սեփական ռեսուրսների հաշվին չի կարողանում ապահովել այդ ծրագրերը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ ասեմ, որ 2020 թվականից աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը դրամաշնորհային կարգի միջոցով ծառայություն իրականացումը պատվիրակում է կառավարության որոշմամբ հավաստագրված կազմակերպություններին և նախարարությունը առհասարակ պիտի ապահովի օրենսդրական դաշտի արկայությունը և գործառնական մակարդակում, իմպլիմենտացիոն մակարդակում պիտի ունենա գործընկերներ, ովքեր այդ ծառայությունները պատվիրակման միջոցով իրականացնեն, այսպես ասեմ, դաշտային աշխատանք։ Եվ 2023 թվականը ևս բացառություն չէ, արդեն իսկ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության կողմից հայտարարվել են բոլոր դրամաշնորները այն կազմակերպությունների համար, ովքեր կարող են ծառայություններ մատուցել տարեցներին, երեխաներին, հաշմանդամություն ունեցող անձանց, ընտանիքում բռնության ենթարկված անձանց, ինչպես նաև բնակության որոշակի վայր չունեցող քաղաքացիներին։ Մրցույթով են ընտրվում նրանք։ Այո, նրանք ընտրվում են 1037-ն որոշմամբ դրամաշնորային կարգով անցկացվող մրցույթների արդյունքում և ընդհանուր, եթե ներկայացնեմ, լոտերի բացվածքով մենք և 2022 թվականին և 2023 թվականին գրեթե 70-80 լոտ ենք հայտարարում, միևնույն կազմակերպությունը կարող է ինչպես հավաստագրվել տարբեր ծառայություններ իրականացնելու համար, այնպես էլ կարող է նաև դիմել տարբեր լոտերի համար, եթե ունի պատշաճ ռեսուրս ծառայություն իրականացնելու համար։ 2023-ի գլխավոր ֆինանսական փաստաթուղթը արդեն կա, ինչ ֆինանսական միջոցներ են նախատեսվել այս ծրագրերի իրականացման համար։ Առաջին բլոկը ընտանիքում բռնության ենթարկված անձանց մասով է, պիտի ասենք, որ 2020 թվականից արդեն բոլոր մարզերում հենց պետության այս գործառույթի պատվիրակման շնորհիվ կարողացել ենք հասնել նրան, որ բոլոր մարզերում ունենք ընտանեկան բռնության ենթարկված անձանց աջակցության կենտրոններ և բոլոր 10 մարզերի մակարդակում որոշակի չափականակներով հայտարարվել են մրցույթներ։ Սրանք առանձին մրցույթներ են, առանձին կազմակերպությունների մասին է խոսքը։ Այո, բոլոր կազմակերպությունները առանձին են և այս տարի այս հենց բյուջետային տողում ունենք որոշակի ավելացումներ, ֆիսկալ ավելացում, որովհետև նախորդ 2 տարիների իմպլիմենտացիոն մակարդակը ցույց տվեց, որ բացի օրինակ իրավական խորհրդատվությունը, հոգեբանի ծառայությունը, ընտանիքում բռնության ենթարկված անձանց շատ կարևոր է նաև սոցիալ տնտեսապես աջակցել, բացի բյուջետային տողերով այլ հատկացումները, որոնք իրականացվում են, հատկապես կանանց ինքնաբավ դառնալու համար հասարակական կազմակերպությունները որոշակի այլ գործառույթներ պիտի իրականացնեն։ Ունենք այս բլոկում նաև տրաֆիկինգին ենթարկված անձանց աջակցության ապաստարանի ֆինանսավորման լոտը, շուրջ 40 միլիոն, որը ևս հայտարարվել է։ Մյուս բլոկը ներկայացնեմ երեխաներին աջակցության կենտրոնների ցերեկային խնամքի կենտրոն ծառայությունն է։ Իդեպ այս բլոկում, եթե թվային ցուցանիշներով խոսենք, 2022 թվականի համար ունեցել ենք հատկացրած 113 միլիոն դրամ, իսկ 2023-ի համար չափականակը աննախադեպ մեծացել է, դառնալով 509 միլիոն դրամ շուրջ։ Խոսեմ հիմա նաև տարեցների բլոկի մասին, այստեղ մրցույթները մի քանի լոտերով են տարանջատված, ունենք տարեցներին տնային խնամքի ծառայություն, տարեց և կամ 10 տարին լրացած հաշմանդամություն ունեցող անձանց մասով, տնային խնամքի ծառայությունները շուրջ 1050 քաղաքացու համար են լինելու, մյուսը ցերեկային կենտրոններն են տարեցների համար և մեկ անգամյաս են դիապահովում, լինելով նաև ծերացող երկիր շատ կարևոր է տարեցների պոտենցիալը բացահայտել և այս գործում մեզ օգնում են հատկապես մեր ցերեկային կենտրոնները, որտեղ նաև տարեցներին աջակցում ենք ակտիվ ծերացման կոմպոնենտը ապահովելուն, նրանց կարողությունները բացահայտելուն և իշա համայնքին նաև օգտագործելու։ Եվ մյուս բլոկը այստեղ հոգեկան առողջության խնդիր ունեցող անձանց տնային խնամքի ծառայությունների դրամադրումն է լինելու և այս բլոկում հայտարարված դրամաշնորը անօթևան մարդկանց, բնակության որոշակի վայր չունեցող քաղաքացիների համար մրցութային բլոկն է, որը նախորդ տարի իրականացրել է նախարարությունը, որովհետև հասարակական կազմակերպություն, ով կարող էր հավաստագրված էր և ի վիճակի էր իրականացնել ծառայություն, չհայտնվեց այդպես էլ, և այս տարի մենք կրկին, բայց վերահայտարարել ենք մրցույթ, ունենք նաև հաշմանդամություն ունեցող անձանց բլոկում վերաբերելի ծառայություն։
ծառայություններ, եթե ընդհանուր առմամբ նկարագրեմ, ապա դրանք սոցիալ-հոգեբանական ծառայություններ են կրկին ցերեկային կենտրոններում, մյուս տեսակը խնամքի փոքր տներում ծառայություններն են, որոնք աջակցում են ապա ինստիտուցիոնալացման գործընթացին, եւ մենք այսօր Հայաստանի Հանրապետությունում ունենք 4 փոքր խնամքի տուն, որտեղ հոգեկան առողջության մտավոր առողջության խնդիրներ ունեցող անձինք տարբեր հաստատություններից դուրս են բերվել եւ մեր հասարակական կազմակերպությունների միջոցով ապահովում են նրանց շուրջօրյա խնամքը ընտանեկանին մոտ միջավայրում։ Տիկին Ստեփանյան, ինչ լծակներ ունի նախարարությունը վերահսկելու, որպեսզի այդ ծառայությունները մատուցվեն պատշաճ եւ որակով։ Ծառայությունների վերահսկողություն, ասենք թե մոնիտորինգ, ասենք, ծառայությունների իրականացնում է նախարարության համապատասխան ստորաբաժանումը եւ յուրաքանչյուր տարի նախարարի հրամանով հաստատված մոնիտորինգային պլանի համաձայն մեր գործընկերները մոնիտորինգի վարչությունը եւ տվյալ դրամաշնորային լոտը հայտարարող պատասխանատու ստորաբաժանումը դիցուք, օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների բաժինը կամ երեխաների հիմնարձերի բաժինը կարողանում են ապահովել մոնիտորինգը եւ ես ասեմ, որ մենք նաեւ դեպքեր ենք ունենում շատ հաճախ, որ կասեցնում ենք ծառայությունը եւ բացի կասեցնելը ծառայությունը միակողմանի լուծում ենք պայմանագիրը եւ հետեւաբար ֆինանսների նախարարության մեր գործընկերներին պաշտպան ծանուցման կարգով տվյալ կազմակերպությունը զրկվում է 1 տարի նման ծառայության համար դիմելու եւ ծառայություն մատուցելու իրավունքից։ Շնորհակալ եմ, Տիկին Ստեփանյան։